Չենք ընկճվում։ Եվ գիտեմ ինչու ես դու այդպես ասում, բարեկամ։ Մենք նկարահանումներ ենք ունեցել այսօր սահորը եւ պարզվեց ունենք մի քիչ թերություններ, որը կլրացնենք։ Իսկ թե ինչ նկարահանում, բացեմ փակագծերը։ Ես եւ իմ ընկերները կատարեցինք մեր վաղեմի երազանքը։ Այսօր մենք նկարել ենք մեր շատ սպասված սիրուն սերիալի առաջին սերիան։ Սիտկոմ չէ, reality Reality. Reality. Yes. Yes, show, հա։ Reality sitcom, որը որ կլինի շատ հետաքրքիր, քաղցր, անսպասելի ու միգուցե իրական պատմությունից հիմնված, միգուցե ոչ, դա Այ կիմանանք։ միգուցե կիմանա, երբ որ նայեն։ Այո։ Եվ ասեմ ձեզ, որ փորձնական մենք նկարել ենք 1000 սերիա, որ տեսնենք, հավանում եք թե չէ։ Հետո մի բան ասեմ։ Գնացինք։ Գնացինք։ 1000։ 1000։ Բայց մենք 2000 ենք պայմանավորվել։ 2000-ը Լավ։ կանենք, լավ։ Ասում եմ 1000, 4000։ Բարի մի պատմություն համով ու հրտով, բարի դիտում ձեզ ձեր ընտանիքով։ Մեր արածը սերը, հարգանք ու պատիվ։ Full Cake։ Երբեք չնեղվես, որ կյանքը դեմ անի պատիվ։ Full Cake։ Խնդիր եթե կա, կա նաև լուծում։ Լինի գլխացավ, թե փորլուծություն։ Ինչ էլ լինի, Վարդանը նկարում է, նկարում։ Իսկ դուք Ստեփանին տեսնում եք նկարում, նկարում։ Full Cake։ Այդպես մտենամ կա ամեն ինչ արած, զանգեմ հələ չոգեմ։ Գնում ա բանակ թե չէ։ Ալո։ Կամո։ Ախպերս, ինչ է, լավ, այն կմատից։ Հա դե գիտեմ, ինչ է լավ, ինչ պատասխան տվին։ Ախպեր, դե տանում են, էլի։ Գնում ես, հա։ Հա, ախպեր։ Այսինքն Տորտ մուղտ եփեն տալի եկան, ախպեր։ Այսինքն գնալը 100% է։ Հա, ախպեր։ Ադրես չկա, այդքան։ Ուրեմն ես օպերատորի հարցեր պետք է լուծեմ, բա դու մարդ ունես, որ կարաս այդ հարցով մեզ օգտակար ելես։ Չէ, այդպես ոչ մեկի չգիտեմ, հա, ախպեր։ Դե լավ, ախպերս, լավ, գործերիդ էլի, ոնց ասում են, անփորձանք ծառայություն, ծառայելը կարևոր բան է Հայաստանի Հանրապետությանը, բարեկամ։ Դու էդի որպես հպարտություն ընդունի, գնա առաջ, դե լավ, ես էլ տենա մտամտ Վարշավյանց մազերս կտրեմ, կհասկանանք։ Երբ կպրծնես մոտավորապես։ Կպրծնեմ, զանգեմ էլ, ախպեր։ Լավ, լավ, ախպերս։ Լավ, ախպերս։ Հեսա տեսնեմ, տենամ ինչ է ալնում։ Այ քեզ պատմություն, որից է մարդ ճարելու, արա, այսօր էլ, այսօրով շատ դժվար է մարդ ճարելը, որ լավ գործ անի։ Դու ինձ մի հատ խաբար կանես, մնացածը Արա, հենա մոտին, արա։ Այ արա։ Ապեր կզանգեմ։ Բախտը կորել ա, կարոտում ես խորացի, ինչ գույնի ա լինելու քո կատαφալկը, ով ես դու ելնե կյանքում, որն ա քո շարքը, ինչ ձև եղել ես, ըտենց է կատαφալկը, դու ես նստելու ռուլին, թե պատավատ կա, իմ կատαφալկը շատերը պատվիրած կան, իմ չուզողները իրակ իրանց թող հարց տան, որն ա պատվերի իմաստը, հասարակ նախանձն ա, թե ուզում ես մոտիկից տենաս իմ տանձը, իմ կատαφալկը։ Ապեր, էդի ներսը կանես։ Բարեկամ, ելել եմ ոտի։ Ահա, հետո դուս տանի։ Գցել եմ, հələ շատ ջահել եմ, բայց դե հետքս թողել եմ։ Կատαφալկա, կատա, կատαφալկա, կատαφալկա, կատա, կատαφալկա, կատαφալկա, կատա, կատαφալկա, կամ մոտենում ա, կամ էլ հələ շատ կա։ Կատαφալկա, կատա, կատαφալկա, կատαφալկա, կատա, կատαφալկա, Ախպերս։ Այ արա։ Այ նստի, նստի ախպեր, նստի ստե, նստի, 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 նստի։ Այ, վայ, վայ, Վաչո, վայ։ Հանդիպեցինք մենք պատահական, կարծես երազ էր հեքիաթային, գուցե գանձեր չունեի այնքան։ Ախպեր, ինչ անեմ քո համար։ Կարող եմ այդ կանտովկը դզեմ, ախպեր։ Ոչ, ինչ կանտովկա։ Հատ մի բան ջուր, մի բան ջուր խմեմ, քրտինքը տվեց վրես։ Всё, ախպեր, սպասի։ Որ սիրեիր քեզ հավասարի, հանդիպեցինք մենք պատահական, կարծես երազ էր հեքիաթային, գուցե գանձեր չունեի այնքան, որ սիրեիր քեզ հավասարի։ Վայ, բարեկամ, էս ինչ էլ ա։ Ախ, ինչ բարեկամ, ոտերիս հետևից է կնգե։ Դու տրոնում ես, դու ծակում։ Հանուն արդարության պետք է նշեմ, որ սա մտածված չէ։ Վարդան, ինչ ես կանգնել։ Ցավազրկող բեր գոնե։ Բան պետք չի։ Ախպերս չէ էլի, ինես չանես վատ զգանք մենք։ Ախպերս ունենք, չէ՞, մի հատ բեր էլի։ Բեր ցավազրկող բեր, ախպեր մարդը վատ է։ Ախպերս 1000 անգամ էլի ներող կլնես, ախպեր։ Մի հատ օգնի դուրս գամ։ Ախպերս անեցար մենք էլ մեզ վատ չզգանք էլի։ Բեր, արա, արա, այ ախպերս մարդին շուտ արա, տուր, տուր։ Ախպերս ցավատանեմ, էսի տուր, էսի պետք չի քեզ, ախպեր, էսի բայց, էսի խմի ախպերս ցավազրկող ա, ուժեղ ցավազրկող ա, մեկում սա, դե խմի։ Ահա և վերջ, վերջ հարաժամ և հարատև, իբրև վերջին փակվող մի էջ և վերադարձ չկա արդեն։ Օ հարազատ խզված ձայներ, դու իմ վերջին, վերջին աղոթք, բանտված ոգու արվարձաններ շղթայակիր մենավոր։ Ահա և վերջ։ Բարեկամ, ես քեզ կբուժեմ, ես մի պապական ձև ունեմ, մեթոդ ունեմ։ Օգնի դուրս գամ։ Օգնի դուրս գամ ստեից, ասում եմ։ Լավ, արի, արի։ Վարդան, ուր ես, Վարդան։ Արի, այ ախպեր։ Վաչո։ Ախպեր ես, բա, դու կեթաս։ Այ, ոչ։ Ես ինչ։ Ախպեր, սա խառնվա իրար մոտ բարև բալասին կշտվենք։ Բարև, Վարդան ջան, ինչ կա, չկա, ախպեր, էս ինչ կա վարսագանոցները։ Դե ախպեր, աշխատում եմ, սովորում եմ, էլի ձեռ հետ ուզում։ Ախպեր, բայց դու ճարտարապետ չէիր սովորում, ախպեր, ճարտարապետականը պետք է հիմա որ պետք է որ ավարտած աներ։ Հա, ախպեր, սովորում էի, Հա։ Պրոստը դա սովորելու վաղ պարզվավ մեր թազա մասնագիտություն այլ է։ Թազա մասնագիտություն, ինչ է։ Անունը ճարտավիրություն է, ախպեր։ Ճարտավիր։ Ախպեր, ճարտավիրություն։ Ախպեր, էդ ինչ թազա բան է, ախպեր։ Դե ախպերս համ ճարտարապետ, Հա։ համ վարսավիր։ Ախպերս լավ, вообще չգիտեմ ինչա, ինձ պետք է մազերս գտնեմ, ստեմ, հա, վարսավիր կա, մազերս պետք է տրենք։ Ախպեր, կարանք Դու սովորում կդրենք, ես, էլի, ախպեր։ ոչ, ես չեմ Կարանք ուզում, էլի, կդրենք, ախպեր։ Դու կտրես իմ Կարանք։ մազերը, ախպեր։ Քեզ կրթող վարպետն ո՞ր է, ես ուզում եմ, որ նա իմ մազերը կտրի, այնպես որ բարեկամ, պետք չի, որ դու ընկնես խառնվես այդ հարցին, կլի։ Դե всё, գնա ճարտավիրություն արա։ Չէ, վարպետություն։ Դե ես հանվեմ, մտնեմ, սկսեմ մազերս կտրել։ Բայց հիմա քել ուշադիր, այ ոչ թե մենակ ցկցկոց, տես իմ բառերը քեզ։ Ճարտարագետ ախպեր, լավ է նկարում ես, հա, բայց։ Արա, նկարել ասի բան հիշա, ինձ օպերատոր ա պետք։ Բարի դիտում ձեզ ձեր ընտանիքով, Full Cake, մեր արածը սերը, հարգանք ու պատիվ, Full Cake։ Ախպեր, դու կարող ես գաս նկարես։ Կարամ։ Բայց բան չէ, էլի, ոսկի դռիկով ու հանգանակ դռիկով չես նկարելու։ Ախպեր, պետք է պայմաններ ինձ ծանոթացնես, հասկանանք ինչ ենք անում։ Պայմանները գերազանց է, իրավիճակը լավն է, ուղղակի ինչքան ես դու ստանում որ։ Դե, կարելի ասել, որ չեմ ստանում։ Դե որը մի մոտ ավելի լավ առնելու։ Միանշանակ ավելի լավ առնելու, ամեն ինչով, ամեն պայմանով, ասեմ քեզ միանգամից ուտելը խմելը իմ վրա է։ Դա քննարկած եմ էլի, ոչ մի քիչ գցեմ բռնեմ քեզ ասեմ։ Ախպեր, ես կարաս մտածես, աս չկա։ Դե ես ելնեմ գործերով ես։ Ու մտածես, կտենանք էլի դրա, ախպեր։ Եվ всё, ախպեր, մտածել եմ ես։ Մտածել ես։ Կարող ենք սկսենք։ Սենց հեշտ ա ես ասում։ Դե ես չի ես միանգամից են հավասող տղերքից եմ, ախպեր։ Բայց դե իմացի որ ինչ են էլ չէ։ Ես որ կարող ենք սկսենք։ Լավ ա, լավ ա։ Արի դե գնանք, ախպեր, նստել ես դե բախի ինչ ես նկարում եք։ Գնաց։ Արի։ Ախպեր, այս գործը շատ հետաքրքիր գործ ա։ Դու այս օրվանից քո կյանքում տենալու ես անես բաներ, որ այսքան ժամանակ չես տեսել, ապրելու ես անես էմոցիաներ, որ այս կյանքում այսքան վաղ չես ապրել։ Այսինքն, դու հիմա, ախպերս, ձեռք բերում ա, նայ, նայ, ուշադիր, այս քայլդ, այս քայլդ, որ հիմա գցում ես, էսի քեզ տանում ա նոր կյանք։ Ու այս էմոցիաները, ախպերս, քեզ մենակ հասցնելու ա բարձունքներ, ախպեր։ Всё, պրծավ։ Էսի մոռանում ես։ Նոր կյանք եմ ես քեզ խոստանում։ Դու չես փոշմանելու։ Ինչքան աշխատես, երկու այդքան ստանալու ես։ Վարդան, դե գնացինք նոր բարձունքներ գրավելու, բարեկամ։ Նստի։ Ախպերս, ուրեմն նայ, ես քեզ նրբություններ ասեմ, էլի, ես լուրջ տղա եմ, առհասարակ սիրում եմ լուրջ ու կանոնավոր ինչ-որ բան անելուց դռիկ կպած անենք։ Հիմա մի րոպե էս պահը ես դուրս գամ ու քեզ ասեմ, էլի, նրբությունները, ախպերս, էս գործի մեջի։ Լուրջը հասկացա։ Այ ախպերը, տես մի կպի էս արջիս։ Սի սիրո պատմությունը։ Սեր, որը վերաճեց ընտանիքի։ Էսի հենց այնց ստե չի, ինքը իմ հետ ա, որ միշտ հիշեմ այդ սիրո մասին։ Քեզ են տվել։ Ես եմ տվել։ Էսի իմ առաջին արջուկն ա, որ արել եմ կնոջս, ախպերս, իմ սիրելի կնոջը, ես իրան շատ եմ սիրում։ Լուրջ ռոմանս։ Ախպերս, մի խոսքով գնում ենք։ Մեր ճանապարհը սկսեց։ Բարի դիտում ձեզ ձեր ընտանիքով, Full Cake, մեր արածը սերը, հարգանք ու պատիվ, Full Cake։ Ասեմ քեզ, ամեն պահի կարող ես ակազել, էլի։ Ամեն պահ, մեր մոտը տենց է, ախպեր, մենք տենց ենք սիրում։ Կարող է խոսքի քո համար քշում ես, մեկ է զանգա, բա, ալո, բարև ձեզ, ուզում ենք գնաք ծնունդ շնորհավորեք։ Եկավ զանգը։ Լավ։ Ախպեր, այն ով ա, ինչ ծանոթ է ինքը։ Աղաչում եմ մի ճանարեք, բուժեք այս իմ ցավերը։ Ախպեր, մենք պրինցիպի այդ մարդու ոտերն էինք վնասել, հորը խիա բռնե։ Մի հատ օգնի դուրս գամ։ Ախպերս, քեզ ինչով կարանք օգտակար ելնենք, իմ ախպեր։ Ինչով կարացե օգտակար եք եղել արդեն։ Բան պետք չի։ Վայ, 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 վայ։ Վայ, վաչո, վայ, վաչո։ բարեկամներ եւ այնպես ստացվեց, որ Վարդանի գալը իմ աշխատանքի մեջ առաջին փոփոխություն տվեց եւ առաջին փոփոխությունը իմ սիրելի Արջուկի հեռացնելն էր։ Նա ինձ համոզեց, որ Արջուկը արդեն խանգարում է եւ նրան կխանգարի, եւ ինձ, այդ իսկ պատճառով ես միանգամից համոզվեցի, որ Արջուկին ավելի ապահով ու անվտանգ տեղ պետք է տեղափոխենք, դրա համար միանգամից որոշում կայացրեցինք, որ դա նրա տեղը այսուհետ պետք է լինի ուրիշ ավելի ապահով տեղ, իսկ տեղը հետագայում կորոշենք։ Չանցած 10 րոպե եկավ առաջին զանգը, եւ այս զանգը այնպիսի զանգ էր, որ չէի կարող վստահ ասել Վարդանի ոտքը խերով է, թե հակառակը, որովհետեւ ինքներդ տեսեք ինչ համարից են զանգել։ Ալո։ Բարի օր։ Բարի օր։ Մի հատ հարցով եմ զանգել։ Քո համարն են տվել։ Լսում եմ։ Ինչով օգտակար լինեմ։ Մի հատ լավ ախպեր կա։ Պետք է իր օրը քաղցրացնել։ Կարաք կազմակերպեք։ Դե հենց մեր գործը էդ է, մենք էդ ենք անում, բայց մինչև դրան անցնելը ես ներկայացնեմ ֆինանսականը, եթե հարմար կլինի, նոր շարունակենք, հա։ Մի րոպե, մի րոպե։ Մանր մունր բաների հետևից մի ընկի։ Ֆինանսականը պրոբլեմ չի։ Կարաք այսօր, մի ընդհատի։ Կարաք այսօր կազմակերպեք։ Հա, կարանք, բայց որտեղ է, կարող եք հարցը նշել, տեղ, որ մասը Հայաստան։ Ես հեսա քեզ լոկացիան կուղարկեմ։ Պետք է Դե ուղարկեք։ Նայ, որ էլի ընդհատում ա։ Պետք է ամեն ձև իրան ուրախացնել։ Երկար ժամանակ ինքը դուսն ա եղել։ Ու հիմա նոր արդեն ներսում ա։ Հասկացար ինձ։ Սիրուն քաղցր ձևերով այսօր իրա ծնունդն ա։ Կշնորհավորեք սաղ ախպերների կողմից։ Ախպեր, ընկերության կողմից, ախպերների կողմից, բայց այդ ներսի դրսի պահը չհասկացա, ինքը ներսում ա եղել, հիմա դուրսն ա, թե դրսում ա եղել, հիմա ներսն ա։ Ինքը երկար ժամանակ դուսն ա եղել, հիմա արդեն ներսն ա։ Լավ, լավ, ես հասկացա։ Դե լոկացիան ուղարկեք, ինչքան շուտ, այդքան լավ է։ Դա իրավիճակը, թե կարող ենք մի քիչ ուշ գնալ։ Չէ, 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 ինչքան շուտ, այնքան լավ, ինքը երկար ժամանակ տխուր ա եղել, նենց որ մնացածը դու տես ոնց ես կազմակերպում։ Դե ուրախացնելը մեր գործն ա, մեծ ախպեր։ Կազմակերպենք, մեծ սիրով։ Մեկ էլ այդ քարտի թվերը ուղարկի, բայց այն հետև երեք թվերը չուղարկես, մենք այդ մարդը չենք։ Միանգամից անես կուղարկես, որ քեզ այդ փողը գցեմ։ Հենց հիմա, հենց հիմա, դե Դե չեմ գցում, էլի, հասկացար, չէ, չեմ գցում, ուղարկում եմ, էլի։ Հա, ուղարկել, էլի, Ուղարկում եմ, հա։ Ներմուծում եք անում իմ դրամապանակի հաշվին։ Ապրես, ապրես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, բարեկամ։ Դե սպասեմ քո լոկացիային։ Բարի մի պատմություն համով ու հրտով, բարի դիտում ձեզ ձեր ընտանիքով, մեր արածը սերը, հարգանք ու պատիվ։ Ալո։ Ուն կնով են։ Ուն կնով են։ Լսում եմ։ Ես հիմա հասել եմ քո ուղարկած լոկացիայով։ Ինչ ես տենում այդտեղ։ Դե էդ եմ ասում, փետից վառոդներ ա ու վրեն բռնակները խոյ ա։ Լուրջ ես ասում։ Հա։ Ճիշտ եմ եկել։ Ճիշտ ես ասում։ Հալալ ա, հալալ ա։ Պահել ա։ Ինչը։ Էդ իմ նվերն ա։ Խոյ է։ Հա։ Այդ տենց է ընկերությունը։ Հեսա մենք քո ընկերոջը լավ կուրախացնենք ընկերության անունից։ Դե մենք արդեն կարանք իջնենք։ Գնանք շնորհավորենք։ Գնացեք, գնացեք։ Հոբելյարի անունն ի՞նչ ա։ Հոբելյարի անունը իմ իմ մանուկ աղբոր, իմ Խորիկ անունը, Խորիկ։ Խորիկ։ Սենց մեծ աչքերով, սենց սև-սև։ Գնացեք, գնացեք, շնորհավորեք։ Դե հելանք, հելանք ունկնովն ախպեր։ Լավ, լավ։ Լավ, լավ։